ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկնաբանել է Կուբայի հարցը։ Քաղաքական գործչի խոսքով կղզի պետությունը խորը խնդիրների մեջ է եւ կախված է մազից։ Ես չեմ կարծում, որ շատ բան է մնացել ճնշում գործադրելու համար, քան Կուբա գնալը եւ այն պայթեցնելը, ասել է Թրամփը։ ԱՄՆ առաջնորդը կուբացի ժողովրդին անվանել է մեծ եւ դաժան ուժեղ ժողովուրդ։ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն կուբայական արյուն ունի։ Կարծում եմ Մարկոն բավականին լավ աշխատանք է կատարում։ Ինչ է կարծում, ուր էլ որ նա գնա, մենք հաջողության կհասնենք, եզրափակել է ամերիկացի նախագահը։ Թուրքիայի եւ Հունաստանի սահմանին Մերիչ գետի շրջանում զինված բախում է տեղի ունեցել միգրանտների եւ մարդկանց մաքսանենգությամբ զբաղվողների միջև։ Էրմենի հաբերի փոխանցման միջադեպի հետևանքով մեկ միգրանտ ծանր վիրավորվել է։ Վիրավորը տեղափոխվել է Հունաստանի Դիմետոկա քաղաքի հիվանդանոց, որտեղ ենթարկվել է վիրահատության։ Նրա վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, կյանքին սպառնացող վտանգը պահպանվում է։ Ըստ նախնական տվյալների, միջադեպը կարող է կապված լինել միգրանտների մաքսանենգությամբ զբաղվող մարդկանց միջև եղած անհամաձայնությունների եւ առաջնորդությունը ստանձնելու համար մղվող պայքարի հետ։ Այս տեսակետը հիմնվում է նախկինում տեղի ունեցած նմանատիպ դեպքերի վրա։ Հունական եւ թուրքական կողմն ուժեղացրել է սահմանային գոտու հսկողությունը, որտեղ լայնածավալ ուսումնասիրման գործողություններ են սկսվել։ Թուրքիայում դեպքի առթիվ հետաքննություն է հարուցվել։ Միջադեպի հանգամանքները պարզվում են։ 2026 թվականը կարող է նշանավորվել Եվրոպայի համար որպես երրորդ համաշխարհային պատերազմի սկիզբ, հաղորդել է բրիտանական Daily Star հրատարակությունը, հղում անելով փորձագետներին։ Նրանք կարծում են, որ կան եւս 4 գոտիներ, որտեղ տեղական բախումները կարող են վերաճել լայնածավալ պատերազմի։ Կարիբյան ավազանում, ԱՄՆ-ն ընդդեմ Վենեսուելայի, Մերձավոր Արևելքում, Ասիայում, Չինաստան եւ Թայվան ու Կորեական թերակղզում, Սեուլի եւ Փհենյանի միջև հակամարտությունը։ Մասնագետները զգուշացրել են, որ 2026 թվականին լարվածության աճը չի դադարի։ Հոդվածում նշվում է, որ կան 5 թեժ կետեր, որոնք կարող են հանգեցնել լայնածավալ պատերազմի ամբողջ աշխարհում։ Հաղորդվում է, որ հիմնական թեժ կետը գտնվում է Ֆինլանդական ծոցում եւ հարակից տարածքներում։ Մասնավորապես բրիտանական ռազմական հետախուզության նախկին սպա Ֆիլիպ Ինգրամը կարծում է, որ հնարավոր է բաց ռազմական հակամարտություն, որը կարող է սկսվել մայրցամաքում դիվերսիաներով։ Թուրքիայում քրդերը զանգվածային բողոքի ակցիաներ են անցկացրել Հալեպում լայնամասշտաբ ռազմական գործողության դեմ։ Ցույցեր են տեղի ունեցել մասնավորապես Վանում եւ Մարդինում։ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը Սիրիայի դեմոկրատական ուժերին կոչ է արել պահպանել Դամասկոսի հետ կնքված համաձայնությունը եւ վերջ դնել Հալեպում բախումներին։ Ըստ Թուրքիայի արտգործնախարարի, քրդական խմբավորումը չի կատարում մարտին կնքված համաձայնագրի պայմանները, ըստ որոնց Սիրիայի դեմոկրատական ուժերը պետք է իր բոլոր ռազմական եւ քաղաքացիական կառույցներն ինտեգրեր երկրի պետական համակարգում։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Վենեսուելայի սցենարը, երբ հունվարի սկզբին ձերբակալվեց երկրի նախագահ Նիկոլաս Մադուրոն, Բելարուսում անիրատեսական է, հաղորդում է Բելտան։ Նա հիշեցրել է, որ Բելարուսի անվտանգության խորհուրդը դերեր է բաշխել նախագահի բացակայության դեպքում։ Վենեսուելայի սցենարը Բելարուսում անիրատեսական է, նույնիսկ եթե դա տեղի ունենա, մենք ամեն ինչ նախապես ծրագրել ենք դրա համար, նշել է Լուկաշենկոն։